Սերժ Ռոբա-Ղարաբաղյան կլանի կողմից հայ ժողովրդի գլխին փաթաթած պարլամենտական կառավարման համակարգը դարձել է պատուհաս, որտեղ պարզ չէ ոչ օրենսդիր, ոչ գործադիր և ոչ էլ դատաիրավական համակարգի գործառույթներն ու լիազորությունները։ Այս երեք ճյուղերից դատաիրավական համակարգի ՍԴ-ն ու ԲԴԽ-ն երբ պետք է լինում իրենց տնում են բացարձակ փակ սահմանադրական միապետերի տեղ և իրենց ցինիկ պահվածքով ցույց են տալիս, որ իրենք անկախ են, որ իրենք են տերը մեր երկրի և իրենք են հանդիսանում մեր պետության բարձրագույն իշխանությունը։ Միաժամանակ երկիրը ինքնահռչակում են որպես բացարձակ սահմանադրական միապետության, այլ ոչ թե սահմանափակ պարլամենտական։ Եվ այդ կոռուպացված համակարգը մոռանում է, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին և իրական պետությունների բարձրագույն սոցիալական արժեքը մարդն է, նրա իրավունքներն ու ազատությունները և իր անձի արժանապատվությունը։ Ուստի պահանջում եմ այսօրվա գործող անասնաֆերմայի համար հորինված ու գրված ցեխոս սահմանադրությունը փոխեն կիսանախագահականի և արագացված ձևով պարլամենտական ընտրություններին զուգահեռ դնել հանդրակվեի, այլապես նոր գլխացավանք է դառնալու։ Վերջում, սիրելի հայրենակիցներ, երբեք չհիասթափեք ձեր իրավունքների համար պայքարից, եղեք անկոտրում, պինդ, զգոն և սկզբունքային։ Մենք ժողովուրդն է տերը իր երկրի։ Փայլյակ Ուրուսյան։